Ողջույն հարգելի հեռուստատեսողներ, կրկին եթերում ես եմ եւ բնականաբար արդեն պարզ է, որ խոսելու ենք սպորտից, սպորտային անցուդարձից, թե ինչ է կատարվում մեր սպորտ աշխարհում եւ առհասարակ նաեւ ինչու ոչ մշակույթից։ Եվ այսօրվա իմ հյուրը Արմեն Սողոյանն է, ով սպորտսմեն եւ դերասան է միաժամանակ։ Ի դեպ մի գաղտնիք բացեմ, որ երբևէ չի եղել, որ ես նկարահանման ժամ փոխեմ, սակայն պարոն Սողոյանը այնքան զբաղված է եղել, որ ես ստիպված եմ եղել նկարահանման ժամ փոխել, բայց եւ հանդերձ շնորհակալ եմ ձեզ, պարոն Սողոյան, որ հյուրս եք եւ ժամանակ գտաք այնուհանդերձ հյուրընկալել ինձ։ Ես եմ շնորհակալ, ողջունեմ, որ հրավիրեցիք։ Ճիշտ ասած, այդ ինչ-որ անհամեստություն չանեմ, որ դուրս գա, ես հատուկ եմ արել, ուղղակի խմբեր կային, պետք է մաղրեն, որ կարողանայի։ Եվ ուզում եմ շեշտել նաև, որ պարոն Սողոյանի պատասխանատվությունը այնքան մեծ էր, որ իմ համոզելուն, թե հետաձգեք պարապմունքները եւ այլն, ոչ մի կերպ չհամաձայնեց եւ այնուհանդերձ ես ստիպված եղա ժամը փոխելու։ Ինչևէ, նախ խոսենք ձեր գործունեությունից, գնանք վաղ մանկություն, հա, որ տարիքից եք որոշել զբաղվել սպորտով, որ սպորտաձևով, որից հետո նոր անցակ մարզչի աշխատանքին եւ գործունեությանը։ Իմ սպորտային ճանապարհը ես սկսել եմ 8 տարեկանից։ Իմ հիմնական սպորտաձևը եղել է ջուդոն։ Ջուդոյի մրցաշարերին եմ մասնակցել խորհրդային միության ժամանակ, ի դեպ։ Նաև մարզվել եմ ֆուտբոլով, դարպասապահե, մի երկու մրցաշարի մասնակցեցի, շատ էի սիրում ֆուտբոլը, ուղղակի շատ ուժեղ վնասվածք ստացա ու որոշեցի, որ չշարունակել, բասկետբոլով եմ զբաղվել եւ հասուն տարիքում որոշեցի մարտարվեստներով զբաղվել, ինքը շատ եմ սիրել այդ մարտարվեստը եւ բանակից հետո այդպես շարունակեցի սպորտային ճանապարհ։ Ծառայության ընթացքում զբաղվել եք սպորտով։ Ծառայության ընթացքում այո, ես մարզվում էի, ամեն առավոտ մենք ֆիզկուլտուրա ենք անում, վազում ենք, վարժություններ ենք կատարում։ Չէ, դրանից զատ, որպես արդեն որպես մարզիկ, որ դուք ձեզ զգում եք, դուք առանձին մարզումներ անցկացնում եք, կա նման հնարավորություն։ Չէ, այդ ժամանակ չկար, որովհետև 93-94 թվերն էր, նոր էր կազմավորվում բանակը, հա, մի քիչ դժվարություններով լի, վերջա։ Այժմ նաև դուք մարզում եք, սաներ ունեք, հա՞։ Խոսենք այդ մասին, որովհետև Սողոյան հարվածային մարզական ակումբի տնօրենն եք դուք, որտեղ հաճախում են 5-ից և բարձր սաներ։ Սողոյան հարվածային մարտական ակումբ, ակումբը նոր է ստեղծվել, ակումբում մարզում ենք մի քանի ոչ, հիմնական կամեք կանոններով փորձում ենք երեխաներին մարզել, ակումբը ունի սաներ, ունի լավագույն մարզիկներ, որոնք որ պրոֆեսիոնալ հարթակներում կարողանում են լավ դրսևորել, կարողանում են Հայաստանի ներկայացնել։ Այո, այո, Հայաստանի դրոշը բարձրացնել եւ Հայաստանի պատիվը բարձր պահել տարբեր երկրներ, օրինակ ինչպիսի մրցանակներ ունենք արդեն գրանցված։ Դե, օրինակ, ես ժամանակին շատ էի համագործակցում Կոսիկի կարատեի հետ Ռուսաստանում։ Մենք երևի 4 տարի պարբերաբար գնում էինք թմով ու հիմնական առաջատարները հիմնական ռուսներն էին ստացվում, բայց մենք երկրորդ եւ երրորդ տեղերը վաստակել ենք թմայինով, անհատական առաջի տեղը շատ ենք ունեցել։ Այո։ Իսկ պրոֆեսիոնալ կամ եկ կանոններով Իսպանիա են գնացել, օրինակ Բենիդորմ քաղաքում կայացավ մրցաշար, որտեղ Վահես Սահակյանը մասնակցեց։ Շատ մրցաշարեր հիմնականում եղել են Վրաստանում, պրոֆեսիոնալ մրցաշարերի որ մասնակցել են եւ Ռուսաստանում։ Այդպես։ Պարոն Սողոյան, տեսեք, մենք ինչպիսի խնդիր ունենք առհասարակ, որի մասին ես չեմ դադարում բարձրաձայնել եւ չեմ դադարի մինչեւ խնդիրը չհամարեմ որոշակիորեն գոնե լուծված։ Գյուղային համայնքներում մեր մարզում գտնվող երեխաները շատ հաճախ չեն ունենում հնարավորություն մարզվելու։ Սակայն տեսնում ենք, որ երեխաները ունենում են նաեւ ցանկություն, ձգտում,
Բայց չկա մարզադահլիճներ, չկա գույք, չկա գումար, այլ որպես մարզիչ, որպես սպորտսմեն, դուք ինչպես եք տեսնում այս հարցի լուծումը վերջապես? Ես համաձայն չեմ ձեր հետ, Նանա ջան, համեցեք, համեցեք, ուրախացրեք մեզ տվյալներով։ Իրականում մարտարվեստները մասնավոր են եւ մեր լավագույն սպորտսմենները, որ երբևիցե գրանցել են հաջողություններ Հայաստանում եւ Հայաստանից դուրս, իրենք փորձում են այդ իրենց մարզերում, հիմնականում մարզերից են ստանալները, հա, փորձում են զարգացնել սպորտը ու ամեն ինչ անում են, որ դա տեղի ունենա։ Ու բոլոր մարզերում էլ ես տեղյակ եմ, որ մարզում են, ունենք շատ լավ սպորտսմեններ մարզերից, իրոք ուժեղ երեխեք են, այսպես ասած, կատմածուն կերած երեխեք են։ Ես ձեզ հետ միանշանակ համաձայն եմ, որ մարզերից մենք բազում սպորտսմեններ ունենք, ովքեր նաև իմ հյուրերն են եղել։ Հենց մարզերում են, մարզվում են, իրանք չեն գալիս Երևան մարզվելու, այսինքն կան, չէ, ոնց ասեմ, կարող թվարկել Ղափանում էլ կա, Օկտեմբերյանում էլ կա, ասենք Մրգաշեն գյուղում էլ կա գալիս։ Բայց դեսեք, շատերի համար հասու չէ, որովհետև կան ապահով ընտանիքի երեխաներ, ովքեր չեն կարողանում վճարել անգամ այդ մարզվելու գումարը։ Դե ուրեմն անվճար են մարզվում, այսինքն չկա դեռ դերևս նման բան։ Չէ, կա, իհարկե մարզվում են այդ երեխեքին, լավագույն երեխաներին չես կարող անտեսել։ Այդ իմ կարծիքով սպորտսմենի ճիշտ պահվածք չի լինի, երբ որ անտեսես, որ երեխան իրոք շատ լավն է ու ձգտում ունի մարտարվեստը դեպի, ու դու փորձես ինչ-որ շահ հետապնդել, ոչ, այդ երեխուն պետք է ամեն ձև աջակցես, ամեն ձև կող կլինես ու սովորացնես, կրթես, որ ինքը հասնի։ Հավատացեք, որ դուք շատ կարևոր բան եք ասում և շատ ուրախ կլինեմ, որ բոլորը ձեզ նման մտածեն, ձեզ նման որոշումներ կայացնեն եւ ձեզ նման մոտեցում ցուցաբերեն։ Այդ մարդիկ իմ ակումբից չեն, բայց իրենք տարբեր ակումբներ են կամ ֆեդերացիաներ են, որ գործում են մարզերում։ Ես շատ ուրախ կլինեմ, ես խոստանում ձեզ նմանատիպ նամակագրություններ եմ բացանել, որպեսզի դուք ծրագրից հետո անպայման կընթերցեք, թե ինչքան երեխա է ինձ դիմում, որ ցանկանում է մարզվել, սակայն չունի հագուստ, գույք, կասեն, կօգնենք համապատասխան տեղեր կգնան, եթե տեկվանդո կուզեն, տեկվանդո կմարզվեն, կիկբոքս կուզեն, կիկբոքս։ Ձեր մեծ ներդրումը կլինի իմ հաղորդաշարում նաև, երբ ձեզ դիտում են նաև մեր երեխաները, եւ շատ ուրախ ես պատկերացնեմ, թե ինչպեսի զանգեր կստանամ հետ այսում։ Ուզում եմ հասկանալ աղջիկների հոսքը ինչպեսին է հենց ձեր ակումբում։ Աղջիկ երեխաները կամ հասուն աղջիկները կանայք։ Ընդհանրապես Հայաստանում կանայք մարտարվեստի սիրահար չեն։ Ըստ վիճակագրության Հայաստանում այդքան շատ չեն ցանկացողները կանաց մեջ մարզվել մարտարվեստերով, այո, կան, բայց տոկոսայինով շատ քիչ քանակ է կազմում։ Հիմնականում իրանք ձգտում են ֆիթնես ակումբներում մարզվել, ինչ-որ տարբեր այդ զումբա, սամբա, չգիտեմ, այս ձև ինչ-որ բաներ, բայց մարտարվեստ կան, աղջիկներ կան, բայց քիչ են, չի։ Ինչով է պայմանավորված, օրինակ մենք ունենք բրոնզկամարտիկ աղջիկներ, մենք ունենք ծանրամարտիկ աղջիկներ, մենք ունենք այ ուժային, այնպեսի ուժ, շատ չեն, շատ չեն։ Եթե տոկուսայինով անենք ամեն տեղը, նույնն է, ասենք, թեկուզ նույն բրոնզկամարտում այդքան շատ չեն, գերակշիռ մասը մեծ տոկոսը։ Եթե վերջին շրջանում աճ նկատվում է։ Դե էլի, այդքան շատ չէ, որ համեմատենք օրինակ Ռուսաստանի հետ կամ նույն հենց Եվրոպայի հետ համեմատեք։ Տեսեք, առհասարակ մեր ժամանակաշրջանը այնպիսին է, մենք մի այնպիսի ժամանակաշրջանում ենք ապրում, որտեղ հիմնականում երեխաներ անգամ բակային խաղերին չեն մասնակցում։ Ընդունենք, որ սա ժամանակի թելադրանք է, թե ինչ է, բայց բոլորը նստակյաց եւ հեռախոսներով են, անգամ մարտական խաղերը հեռախոսներով են խաղում։ Եվ նմանատիպ ակումբները, որոնք դուք հիմնում եք եւ մարզիչները հիմնում են, դա ի նպաստ մեր ժողովրդին է գնում։ Վերջապես մենք պատերազմող երկիր ենք եւ մեր տղաները, հատկապես տղաները, պետք է լինեն արդեն մարզված, պատրաստված եւ պատրաստ ամեն տեսակի գործողության։ Ոչ միայն տղաները, ոչ միայն տղաները, այլ կասեի, որ ամենտեղ պետք է մենք սիրենք սպորտը ու մարզվենք, թե ուժային կառույցներում, բոլոր տեղերը, զինվորական, ոստիկան,
չգիտեմ, ԱԾ-ի աշխատող եւ այլն, իրենք բոլորը միշտ պետք է պատրաստված լինեն դրա համար, այն գիտելիքները, որ իրենք սովորում են, բացի դրանից պետք է նաեւ ֆիզիկապես կրթվեն ամեն օր։ Եթե ամեն օր չէ, գոնե շաբաթը 3 անգամ 1 ժամ, 1 ժամ ու կես մարզվեն։ Այդ դեպքում ինձ թվում է ավելի արդիական կլինի իրենց աշխատանքը, այո, մենք պետք է կովված լինենք, մեր ազգը պետք է սիրի սպորտը ու մարզվի, այն, այսպես ասած, ուտել, խմելու գաղափարից պետք է մի քիչ շեղվենք ու շատ ժամանակ տրամադրենք մարզվելուն։ Բայց այդ մարզվելը, երբ որ դու մարզվում ես, ոչ միայն կոփում ես մարմինդ, այլ քո ներսն էլ ես կոփում, ես կասեի քո հոգին էլ ես, քո բնավորությունն էլ ես կոփում, ինքդ քեզ էլ ես կոփում, որտեւ ժամուկես քտնաջան մարզվել, դա պայքար է ինքդ քո հետ, այդ ժամուկես դու պայքարում ես ինքդ քո հետ, քո դժվարությունների հետ։ Հեշտ չի մարզվել, այդքան հեշտ չի տրվում։ Եվ դա նաև բնավորության մեջ ընդգծում է։ Ձևավորվում է տարիների մեջ։ Մանավանդ երեխաների շրջանում, երբ որ դուք մարզում եք, իրանք խմոր են դեռ։ Այսինքն պատրաստ են ձեզնից ընկալել և սովորել են ամեն, ինչ որ դու տալիս ես իրենց։ Իսկ մենք մարզիչներս պետք է փորձենք առաջնահերթ իրենց սովորեցնել լինել, գնահատել մարդուն ու մարդ տեսակը իրանց մեջ զարգացնել։ Ինձ թվում է, որ դա պարտադիր է և կարևոր, հատկապես մեր այս ժամանակաշրջանում։ Մի քիչ շեղվենք ուրեմն սպորտից ձեր թույլտվությամբ և խոսենք ձեր գործունեության մասին այլ բնագավառում։ Դուք նաև որպես դերասան եք ներկայանում հանրությանը, ձեզ նաև որպես դերասան են ճանաչում և հիմնականում, որքանով որ ես եմ հիշում, դուք մարմնավորել եք բանակում սպայի կերպար, երկու նմանատիպ դեր եք ունեցել, եթե չեմ սխալվում, որպես սպա, գնդապետ, այո, օգնեք ինձ։ Հա, ես, եթե առադառնանք զինվորականի, երկու բանակում և սահմանին, երկու հեռուստանովելներում եմ նկարահանվել, երկուսն էլ հաջողված են իրենց բնույթով, իրենց ռեյտինգով և ուսուցողականներ և ասելիք ունեցող սերիալներ են։ Օրինակ, երբ որ ես բանակում նկարահանվում էի, երեխաները շատ էին գալիս ասում, որ օրինակ շատ կուզենք նմանվել գնդապետ Բաղդասարյանին, այո, ձեր կերպարին, կամ չգիտեմ, այնտեղ զինվորներից որից է մեկին, ու իրանք բանակին թեթև էին նայում, երեխաները հասկանան, ուրախ, սենց պատրաստ սպասում էին, թե երբ պետք է մեծանային ու գնային ծառայելու։ Նույնպես դա, չէ՞ որ դա նույնպես կրթական ինչ-որ միջոց է։ Դե իհարկե, երբ որ արժեքավոր ինչ-որ բան ես նկարանում, դա կրթության վրա ազդում է։ Պարոն Սողոյան, իսկ այն լեքսիկոնը, որ հիմնականում սերիալներում օգտագործվում է, փողոցային անհասկանալի որոշակերպ, արդյոք դա չի ազդում սերնդի խոսակցականի վրա։ Ինձ թվում է ազդում է, ես շատ հակված եմ, որ այդ բառապաշարը շատ կուզենայի, որ անտեսվեր, ընդհանրապես դուրս գայինք այդ միջոցից։ Պարզ է, չէ՞, որ մենք չենք շեշտում, պետք է խոսել առօրյայով, պետք է խոսել բնական եւ այլն, բայց պետք է խոսել գեղեցիկ, ինչ-որ գեղեցիկ, այո, գեղեցիկ, դե ոնց հրամրես, այնպես էլ մատուցվում է, ընդունում է, այո, հիմա ես ճիշտ եք ասում, ես հակված կլինեի, որ ավելի գեղեցիկ խոսենք, որովհետև տեսեք, ասում են շատ հաճախ, երաժշտությունը ինչ է նախընտրում սերունդը լսել, վատ որակի երաժշտություն, բայց չէ՞ որ դու այդ որակի երաժշտությունը մատուցում ես այդ սերունդին, եւ վերջապես դուք որպես եւ սպորտսմեն, եւ դերասան, եւ մարդ, ով անմիջական ազդեցություն է ունենում սերնդի վրա, պետք է նաեւ այդ հարցին անդրադառնա, եւ ես ուրախ եմ, որ այս հարցում մենք համակարծիք ենք։ Իհարկե, միշտ ամեն ինչը գեղեցիկի մեջ է, գեղեցիկ։ Անշուշտ։ Լավ, ինչպես եք կարողանում համատեղել նկարահանումները, մարզումները, կենցաղը, ամբողջ դա, ամբողջ ինչպես եք կարողանում հասցնել։ Ինքը այնպես եմ արել, ես ավելի շատ քիչ քնում եմ, ճիշտ ասեմ, ու շատ աշխատում եմ։ Առավոտյան օրինակ 6-ին արթնանում եմ, 7-ին գնում եմ, ինքս եմ մարզվում,
ինքս մարզվելուց հետո նոր սկսում եմ առօրյան, եթե կան այդ օրը նկարումներ, գնում եմ դրանից հետո գնում եմ մարզելու։ Պետք է ասեմ, որ այսօր ես ունեցա հնարավորություն, այո, ձեր գրաֆիկը ծանոթանալու հնարավորություն ունեցա, ամբողջ մի րոպեն ձեզ մոտ արդեն հաշվառված է, որովհետև նկարահանումից հետո դուք մարզումներ եք, մարզումներից հետո նկարահանման եք, եւ այսպես շարունակ, իսկապես կգամ հոգնեցնող չի դա։ Դե հոգնեցնող է, կյանքը այդպես է, բարդություններով լի, դժվարություններով լի, պետք է ոչ մի աշխատանք հեշտ չի տրվում ոչ մեկից։ Այո։ Ինչ աշխատանք էլ լինի, օրինակ դուք լրագրող եք, ձեր համար ձեր աշխատանքն է դժվար, մյուսը չգիտեմ, բանկի կառավարիչ եք կամ սովորական ինչ-որ մուտքի մոտ աշխատող, իր համար դա է դժվար։ Այո։ Վերջը հեշտ չի տրվում, այս կյանքի դրվածքն է, ու մենք պետք է փորձենք ամեն դժվարություն հաղթարող լինենք։ Այսպես ասեմ, եթե լավին տեր ես, վատին է պետք է տեր լինես, միշտ վատը պետք է փորձես սարքել քոն ու դրա մեջ լավը քաղել, որ սենց միշտ մենք պատկերացնում ենք ու մտածում ենք, որ ինչի վատ բաներ լինում, թող չլինի, բայց չէ, երբևիցե սևը միշտ սպիտակի հետ լինելու։ Այո, այո, մենք պետք է դրան պատրաստ լինենք, ու պատրաստ պետք է լինենք միասնական, ուրիշ ոչ մի ձև, ինչ երբ ցանկանանք մեր, մեր պետք է միասնական, մեր հաղթանակը կլինի մենակ մեր միասնականության մեջ, ինչ երբ կոչով դիմենք մեր հեռուստադիտողներին, մեր դիտող պատանիներին։ Օրինակ ես հիմա այսպես էլ ասեմ, օրինակ մեկ-մեկ հետևում եմ այդպես կարծիքներին, բան, օրինակ երբևիցե ես ոչ միտեղ կարծիք չեմ գրել, ոչ համաձայն եմ եղել, թե չեմ եղել, կապ չունի, նախ այդ կարծիք գրելը ինչ ա ստացում, դու բան ես ասում, ինքը բան ասում, բայց պետք ա բանավեճը լինի, որ դու խոսես, հասկանաս, չէ, որ այդ մարդը ճիշտ է, թե դու ես ճիշտ, ես քանի որ հեռախոսային ա, նա գրում ա, դու գրում ես, էլ չես կարա, իրա բանավեճը չի ստացվում։ Այո։ Այսինքն այդ կոմենտ գրելը, այդ ինչքան էլ լավ բան անում ես, մեկը մի վատ բան ասում։ Շնորհակալ եմ ձեզ այս հարցը բարձրաձայնելու համար, կարևորագույն հարցն որ բարձրաձայնեցիք, որը անձամբ ինձ ևս հուզում է, որովհետև ինձ վրա դեռ ես չեմ ասում, թե ինչեր կարող են գրել, բայց այն, որ անդեմ, անեական, ինչ-որ fake edge-ով կարող են նստել և մարդուն անձնական նույնիսկ վիրավորանք հասցնել, և դրա դիմաց պատասխանատվության չի ենթարկվել, արդյոք սա անպատասխանատվության, արդյոք սա բաց թողած վիճակի արդյունք չէ, արդյոք եթե մի քանի հոգի կրեին պատասխանատվություն, մյուսների համար դաս կլիներ։ Չէ, չէ, պատասխանատվություն կրելով այսքան տարի մարդիկ պայքարում են անցագործության դեմ, բայց պատիժ գրելով անցագործությունը չի քչանում։ Լավ, ինչպես պայքարել այդ ֆեյքերի բանակին։ Պետք է ինքներս մեզ, նախ կրթությունը պետք է գա ընտանիքից։ Պարտադիր պետք է ընտանիքում ձևավորվի դաստիարակությունը։ Բայց ես ոնի չեմ նկատում, բաժանումները շատ են այս երկրում։ Ոնց տեսնում ես, միայնակ կին, իր երեխուն միայնակ մեծացնում է, կամ նույնը հակառակը, ընտանիք հասկացողությունը շատ կարևոր է այս երկրում, և բացի այդ մենք մեր գործը պետք է անենք, օրինակ եթե ես երեխաներին կրթում եմ, կամ իմ ընկերները, բոլոր ես վստահ եմ, որ իրենք հաստատ չեն ասի, գնացեք, ինչքան վատ բան կա, արեք։ Բնականաբար, այո։ Եվ անշուշտ կարծում եմ, որ կգա մի ժամանակ, երբ բոլորը կհասկանան, ամեն մեկը իր դիրքում կլինի, անգամ մեկնաբանություն գրողը մի քիչ կլինի ավելի պարկեշտ և էլեգանտ և հարգելով դիմացինի իրավունքները, որ կարդալուց էլ հաճելի լինի։ Իհարկե։ Պարոն Սողոյան, եթե ավելացնելու որևիցե բան ունեք, համեցեք, հարթակը ձերն է։ Շնորհակալ եմ ձեզանից այս հրավերքի համար, այս զրույցի համար, ավելացնելու ընդամենը մի բան, որ իմ սրտի ցանկությունն է, որ մի քիչ այլ աշկերով նայենք, փորձենք սիրել իրար, ազգովի սիրել իրար, փորձենք ներողամիտ լինել, փորձենք զիջող լինել, սովորող ազգ լինենք, ուշադիր մեկս մյուսի նկատմամբ լինենք, ինչ ասեմ, ինչ դժվարություններ որ կլինի, փորձենք հաղթահարենք,
այս դժվարությունները։ Ինչպես ասացիք, միասնական ուժով։ Միասնական ուժով, այո, ամեն ինչ էլ կարող է լինել, չգիտեմ, տեսնենք ինչ կլինի։ Ոչ մեկը չգիտենք ապագան ինչ է լինելու, բայց փորձենք ապրել օրով, փորձենք այդ օրը երջանկացնել, այդ իմ սրտի ցանկությունն է, չգիտեմ։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ խոսքերի համար եւ իսկապես սերն է պակասում, եկեք սիրով լցնենք ծանոթին, անծանոթին եւ մեր սերը նվիրենք, մեր հարգանքը, մեր վերաբերմունքով ջերմացնենք շատերի հոգին։ Թերևս այսօր այսքանը կհանդիպենք անպայման խոստանում եմ։